Keghart. Maybe. Can you each please tell me first where you're from? What part of Syria? Ես եկել եմ Սուրիայեն, Լատակիայեն։ Ես էլ կեսավ եմ։ And are you still living there now? Այո։ Ես էլ այո։ Okay. And let's start then with your family's genocide history. Do you know what part of Turkey they're from, but if they went through the genocide and left during that time? Չէ, ոչ։ Քաղաքապետ չունի։ Իմ ընտանիքը Սասունեն են։ And do you know, I know a lot of people in Kesab, they didn't go through the genocide, they came before. Do you know if your family, when they got to Kesab? Ուրեմն չոր կեսացիները ընդհանրապես շատ չարթը չի լեսան, yani չարթեն առաջ հոնասեր են։ Ալանգեց է պատմությունը եթե չարթեն հետո ասան։ Չէ, մենք չարտեն վերջ, այսինքն իմ ծնողքս առաջ լախուբիա քրգա հոնգաբրեին, ամուսնանան վերջ չեկան տևի կեսաբաբեցան, այսինքն չարտ չենք տեսած մենք ժամանակին։ And do you know where your family settled when they got to Syria? Was it first in Latakia or they went somewhere else? And was it first in Kesab or they went somewhere else? Ուրեմն դիպորցել ընտանիքը Սուրիա ասավ։ Ուր ասա դեցան ուրեմն մեկ անգամ են Լատակիա կացին, Կեսաբ կացին, չէ՞ յուր դերեմ ացել օրինակ հալի։ Դու մեսիր որ Ես լախուբիա էինք, հետո տեպի կեսաբ կացին, կեսաբ նացին։ Իմ ընտանիքը սա Լատակիա եկա։ մեկ գդոր։ Բادرազմի չարթեն հետո մեկ գդոր։ Մեկ կդոր այո Լատակիա եկա։ And do you know anything about how they were forced out of Sassoon? Չգիտես ինչպես Սասունեն դուրս ելան։ Չէ։ Do your families talk a lot about the genocide? Ձեր ընտանիքը շատ չարթին մասին խոսին, ձեր ընտանիքները։ Միայն գիտեմ, որ իրենք Սասունեն եկել են։ Պետք չեն պատմում։ Չէ։ Չէ։ And do you commemorate the genocide in Latakia and Kesab? Do you commemorate the genocide on April 24th? Ապրիլ 24-ին գիշեք չարթը Լատակիա Կեսաբ այսինքն բաներ դոներ գնեն։ Այո, մենք ամեն տարի ապրիլ 24-ին գահավաքվենք եւ փորձեր գնենք, որ մարդոց արչեւ ելենք ապրիլ 24-ի հիշադակին բզդիկ համերգ մտանք կամ ելույթի պես բան մտանք մարդոց, որ իդ հիշենք ապրիլ 24-ը եւ ինչպես կապրեին հայ ժողովուրդը։ Ճիշտ նույնալ կեսավ, այսինքն անհանգստիկ համերգ մգնեն, դիեշեն թե ինչպես այսինքն եղավ չարտը եւ ամեն տարի ապրիլ 24-ին գահավաքվենք մեր տոխեգան եկեղեցիներ հոնդեր գնենք ելույթի եւ հետո գելենք տեպի կերեսման զայգները գտնենք։ And in Kesab, do you also commemorate the 1909 massacres? Կեսաբի մեջ 1909-ին չարթը on the machine. Ոչ։ And so now for both of you, were you both born in the cities that you now live in? You were born in Latakia, you were born in Kesab? Մատուտուն Լատակիա ձեներեսունա Կեսաբ։ Այո։ Ես դիքա ֆանիվան տանուծը։ Լատակիա ձեներես։ How far are they from each other? Որչափերով է Կեսաբը Լատակիային։ Մեկ ժամ։ So are there no hospitals in Kesab? So Կեսաբի մեջ հիմնատամուս չի գա։ Չէ ոչ։ And what do people do when they get sick in Kesab? Եթե ժողովուրդը իմանանան Կեսաբի մեջ ինչպես գերեն։ Գա դզդիկ իսաֆմա, ասիգա մեզի գոկտե։ Այսինքն մեկ հիվանդան է, շատ ծանր է հիվանդը, գրան մեկ ժամվա մեջ տեբերատեկի հիվանդանոց հասցնել։ Okay, so growing up in Latakia and Kesab, what was it like? Were your communities all Armenian? Did you have non-Armenian friends? Just tell me what it was like to grow up in your cities. Ուրեմն ինչպես մեծացել քաղաքների մեջ միան հայային, այլասներ գային, քրիստոնյա, արաբներ գային։ Լատակիա ամեն տեսակի ժողովուրդ կա, հայ կա, արաբ կա եւ այլաստ կա, բայց մենք հայ մշակույթի մեջ մեծեր ենք եւ մինչեւ հիմա մենք հայ մթնոլորտի մեջ ենք,
եւ միշտ կքաչալերենք, որ մեր հայ ընկերներն շարունակեն աս ճամփուն վրա։ Կեսաբը նույնպես ամեն տեսակի մարդ կա եւ մենք մեր կեսաբը միշտ հայերը ավելի շատ են քան արաբները եւ միշտ կչալել ենք հայը միշտ ագումբները եկեղեցիները գերտանք եւ այսպեսով միջև մանենք ենք Did you have non-Armenian friends? Heç ոչ հայ ընկերներ ունեք, այսինքն արաբ քրիստոնյա կամ այլած։ այո Չէ։ And like, why not? Did your family and your community say not to do that, or it was just how it happened? Ինչու համար չէի շփվել ուրիշներով, այսինքն ոչ հայ ունեն ձեր կուզենոքը դգեսեր, որ ինձ հետ չի շփվիս ու համայնքը դգեսեր։ Չէ, հիմա իմ ընտանիքս կամ համայնքս հետ օրնու չեն ասած, որ չի շփվիմ օդարներու հետ, բայց ես այսինքն չեմ ունեցած մշակույթ, արաբական մշակույթ չեմ ունեցած։ And your buildings, were your buildings all Armenian people? Ձեր շենքը կամ դուները շրջանը հայ։ Չէ, հիմա մեր թաղը գրեթե շատ հայ գա, շատ հայ ընտանիքներ գա, բայց կա այլասկի եւ կա քրիստոնյա։ մեր տանը նույնպես հայ գա եւ այլասկա գա And what activities did you do? Ինչու զբաղեիք։ Մարզան, դպրոց, ընկերներով։ Հիմա մենք հայկական դպրոց կերտանք, հայկական ակումբ կերտանք, սեղանի տենիս կխաղանք, որ հիմա ընկերին գա դուր համար, ես բարախումբ կբարեմ, այսինքն շատ տեղեր կա, որ հայկական մենք կրնանք երթալ եւ ոն ժամանակ անցնել։ կեսաբալ առաջ որ փախենք կեսաբի նորն այսինքն լեցուն բաներ գար նորանք դեղեր բասկետբոլ, ֆուտբոլ, այսինքն ամեն ինչ, բայց երբ որ փախեցանք կեսաբի դարձանք այս ամենը քացին եւ մենք բոմը չենք գներ։ Միշտ դասիկը միան ագումբ ունենք եւ դպրոց, just as երկու հատն է որ միան գելենք եւ դուն գվերտանանք։ Ուրիշ բան չունենք գնել կեսաբ։ Առաջ որ փախենք կեսաբեն դեցու բան գար, բայց դառնալեն վերջ միան դպրոց, ագումբը եւ եկեղեցին։ And what schools did you go to? Որ մեկ դպրոցները կացիք։ Հիմա մենք լատակյա գրեթե ամեն հայերը գերտան հայկական դպրոց, բայց կա որ գերտան արաբական դպրոց, բայց գրեթե 195-ը հայկական դպրոց կան։ Միայն մեկ հայկական դպրոց կա լատակյա։ Այո, միայն մեկ հայկական դպրոց։ Կեսաբան նորն հայկական դպրոց կգա, ամեն կեսաբի հայ դժոխները որ այդ դպրոցը գերտա անունալ ուսումնասիրած միացած ժամարան, ես այդ դպրոցն եմ ինչը հիմա։ What were the names of your schools? Դպրոցները ինչ են ձեր դպրոցին անունները ինչ են։ Աստկային նահատակած վարժարան։ Ուսումնասիրած միացած ժամարան։ Հայկական դպրոցները դեպի միջև 9-րդ են։ So ես 11-րդ եմ, 10-րդ եմ, այսինքն ստիպված եմ թե ուրիշ արաբական դպրոց երթալ։ Same for you. You don't go to Armenian school anymore? Հիմա այլևս հայկական դպրոց ես երթալ։ Հիմա ես այս տարի վերջին դարիս հայկական դպրոցին։ Հիմա 9-րդ ես։ Այո, քալ դարի պիտի ստիպվեմ երթալ արաբական դպրոց։ And anything else that you want to say about life in Syria before the war? Ուրեմն առաջ որ բادرազմի մասին խոսենք, բամը գուզեք կորա վերացնել Սուրիա ապրելու մասին, օրինակ լավ էր, շատ բարդ էիք, շատ ուրախ էիք, այդ բաների մասին գուզեք խոսենք։ Չէ։ I can ask you what do you feel more Syrian or Armenian or Syrian Armenian? Մարդու ինձնիքիդ ավելի ինչ կզգա։ Սուրիացի, Սուրիահայ, հայ, Սուրիա հայ։ Սուրիա։ And do you think the Armenian communities in Latakia and Kasab were strong before the war? բادرազմին առաջ Կեսավի եւ Լատակիայի համայնքները հայ մշակույթները մշակույթը լավ էր, զորավոր էր։
Հիմա բادرազմեն շատ զորավոր էր, բادرազմեն ավերջ շատ զորավոր է, թեր ավելի զորավոր է բادرազմեն վերջ։ Մենք հիմա ամեն մարդ կգարձե որ Սուրիա հայությունը ատքան զորավոր չէ, բայց Սուրիա հայությունը շատ զորավոր է։ Լա ագումբները, լա եկեղեցիները, լա դպրոցները շատ լավ է հայությունը Սուրիայի մեջ։ Նույնն էլ կեսապ զորավոր է հայ ամեն ինչ։ And what do you think made the Armenian community so special Ինչու՞ մար հայկական շատ or so strong? ինչու՞ մար հայկական համայնքը շատ զորավոր է։ Հիմա ասպանը ընտանիքներ են գուքայև որ ընտանիքը իրենց բզդիգը հայ մշակույթի մեջ կմտցնեն եւ այդ բզդիգը գմեցնա հայ մշակույթի մեջ վստահ որ շատ պիտի կապվի այդ հայ մշակույթին եւ ասենք ամեն մեկ անց որ գկապվի հայ մշակույթին եւ այսինքն ամենից միասին գլանք շատ զորավոր եւ շատ մեծ թիվով մշակույթ մգլանք Այսինքն ոչ թե որ ծնող կկաչելերը եւ զավակներուն այդ կնալ ավելի գոզորանա երթալով համայնքը։ And do you think now because of the war the community has gotten weaker? Գազիկ որ բادرազմի այնտե դգարացավ High. համայնքը չէ Չէ ոչ, միշտ զորավոր է։ Եվ զորավոր է մնա։ How do you feel living still in Syria? Like, do you feel did you feel ever being an Armenian that you were a minority in Syria? Heç գսայք որ Սուրիո մեջ իբրև հայ փոքրամասնություն էիք Ժողովրդական։ minority հասկացա։ քիչ էինք Փոքր մասնություն։ Փոքր մասնություն։ Չէ ոչ։ քիչ էինք այսինքն Այսինքն ջոր Սուրիան Հայաստանը չէ այսինքն այո հասկացա այսինքն արաբ չեք Հա, Ինչպես է հայ։ սկայ հա հայ եք ինչպես է սկայ այսինքն Դարբեր է։ Այսինքն միշտ հայելը դարբեր է մեր մեջ։ Այսինքն մենք տեսնենք որ դե մեր հայելը ինչպես է եւ արաբելը ինչպես է։ Միշտ հայելը լսենք որ ավելի հեբանտ ենք մենք մեզ որ հայ ձներ ենք եւ միշտ ուրախ կմնանք։ Այսինքն heç դժգոհ չենք որ հայ ենք, միշտ ուրախ ենք։ մեզի եւ հեչ արաբները օդարի դեղ չեն տներ միշտ մեզի լավ աչքով գնային եւ ամենակիրեն որ մենք հայ ենք հեչ օրը չեն գսկատած որ մենք օդար ենք Սուրիայի մեջ And now when the war came to Latakia, before the war came to Latakia and Kesab, did you feel any hints or clues that it was going to start? Առաջ որ բادرազմը սկսի գսկայք որ պամը պիտի բադահեր ասեն նշաններ գային որ պամը պիտի բադահեր բادرազմը պիտի սկսեր չէ Ամենտեղ ոչ։ Չենք սկսա ոչ մեկ բան։ And when the war came to Syria, how did it affect both of you? When did you first realize that okay, the war is here and it's changing my life? Ուրեմն երբ սկացիք որ բادرազմը սկսավ առաջին անգամ մեր թաղի մեջը սկսավ երբ որ ելան ամեն մարտիկը զենքերով եւ սանք բաներ չի գար Սուրիա մենք չէինք տեսած հեչ առաջին անգամ մեր թաղի մեջը սկսավ այն ադեմվնե շատ քեշեր վիճակը այսինքն Լաթակիայի ուրիշ տեղեր փամուճի գար եւ մենք վալիզները պատրաստեցինք որ ուրիշ տեղեր տանք բայց արդեն ամեն Սուրիայի մեջ սկսավ Սուրիա շատ քեշլալ վիճակը եւ մնացինք Լաթակիա Կեսա այսինքն ինքը քույր է, կեսա միշտ հերույն ցայն գլսենք Միշտ զորավոր ցայն գլսենք, այսինքն բայտումի ցայն գլսենք, զենքի ցայն գլսենք, ասենք պամուճի, բայց երթալով աս ցայները գմոդենային որ մեզի եւ սկսան թե մեր վրանան է դել աս բայտումները ինչպես որ սա Keghart այսինքն նոր են բادرացինք ամեն ինչ ասենք կերտանք վախցանք ավելի մեծնա բայց տեսանք որ պամուճ փոխվավ ամեն ինչ նույնն է so մինչև եկավ այդ վարգանը որ ավելի ծանրացավ մտան կեսա հարցակեցան մենք այնքան պետք է կացինք մնացինք հոնդեր 3 ամիս մինչև կեսա ազատագրեցին եւ դարձանք In Kesab specifically, were you living in Latakia when everything happened? I think in 2014.
In Kesab in 2014, there was a lot going on. There are only 20 people left in the city. Like, was she living there during that time? I think she'll know what I'm talking about. If you ask her if she was in Kesab in 2014. 2014-ին կեսավ էի։ Այո։ Այդ տարին որ փախեցանք մենք։ That's the year that was. That's the year when they left for 3 months. That's what I'm Տեսա asking. մեկ մարդ փախեցանք։ Մայրուդորին օրը փախեցանք Կեսավեն։ Ժամը 6-ին արդու։ And then, can you tell me what happened in Kesab during the time that you were away in Latakia? Ուրեմն մի փոքր դատակյա էր, ինչ բادرեցավ կեսավին։ Ինչ պատահեցավ։ Այսինքն, երբ որ չար անցիկները մտան Կեսավ, ամեն ինչ եկեցիները այրեցին, դուները կանտեցին, ամեն ինչ իրար բան եղավ։ Մենք ասինք, որ դե գերտոնք շատ չենք ուշանալ, 3-4 ժամի հետ Կեսավ կդառնանք, բայց միշտ 3 ամիս մնացինք Լատակիա։ Լատակիա ուն գարկու մարդիկ, որ Կեսաբի ժողովուրդն հեչ մեկը դուն չուներ։ So Լատակիայի եկեղեցին օգնեց Կեսաբի ժողովրդին եւ իրենց եկեղեցին սրահ դվավ, թե որ overը դուն չուներ Լատակիա հոմ մնան եւ գարկու մարդիկ 60 մարդիկ գրեթե մնացին եկեղեցի մեջ եւ overը դուն դեղ ուներ, կազինա դուները մնացին։ So մինչեւ 3 ամիս վեցացավ եւ դարձան Կեսավ։ And do you know anybody who was affected during the worst part of the war in Kesab? Ուրեմն մեկը գիտես որ շատ աստվեցավ կեսավի բادرազմեն։ Չէ որ չկա, ոչ ունեմ։ What is in Kesab? Armenian, was anything Armenian destroyed during that time? Ուրեմն բادرազմի ադեն, կեսավի բادرազմի ադեն։ Ինչ հայկական բաներ այրեցին դրեցին։ Եկեղեցիները այրեցին, դպրոցը միան գդրած էին ապագի եսեղան բան, ուրիշ մզկիթը պամը չեն նրած, և մեր ագումբն ալ նոր են գդրեր էին, բայց միակ եկեղեցիները որ այրել էին։ Which Armenian churches and which Armenian things? Do you have names? Ուրեմն գնացել անուններ աստ եկեցիներուն որ այրեցին։ Լուսավորջական եկեղեցին այրեցին, և կաթոլիկներուն եկեղեցին այրեցին, և փոխիկաներուն եկեղեցին այրեցին։ And do you know who these people who were destroying everything in Kesab? Ուրեմն գիտես ով գադարերեն ով գդրեր ամենասի եկեցին օրինակ Ջեշել Նոսրա դեշ անունները։ Աջեբհետը նասրա։ And do you know why they were doing it? Ես ինչ համար գրավեցին կեսավը։ Չէ ոչ։ What are the names of the Armenian schools that were damaged? Գնացել դեսել անունը որ դպրոցի անունը որ գրավեցին։ Ուսումնասիրած միացյալ ջամարան։ And have any of those churches or schools been rebuilt and repaired? Հիմա հետ նորոգվեցան ամենաս դպրոցները եկեցիները։ Այո, ամեն հետ նորոգվեցան եւ հիմա էլ ամեն ինչ եկեցի գլագոր, բادرակ գլագոր, դպրոցագնենգոր, ագումբա դարձանք, ամեն ինչ օքեյ։ And during that time that you were away, did you go to school in Latakia or you were at home all day? Ուրեմն այդ ժամանակ որ Լատակյան ցուցիր, Լատակյայի մեջ դպրոց կերտայի, թե գեցուցիր։ Հա, իրենց մեր դպրոցը երբ որ դեսավ 2 ամիս անցավ, ասին որ մեր դպրոց ուսումնացած, ասին որ Լատակիա բանան դպրոց, հազիվ սկսանք որ մենք արձանագրվելու մեր դպրոցները հանգստացին որ Կեսավը դարձավ, երբ Կեսավ դարձան, Կեսավ բացի դպրոցը։ Ուրեմն 3 ամիս դպրոց չի գացի։ Ոչ։ And for you in Latakia, did any Armenian institutions get damaged? Sorry. Any Armenian institutions were damaged in Latakia? Ուրեմն Լատակյայի մեջ հայկական բաներ կան որ կանտելած են ռումբը բայթերերի ցախչեր։ Չէ, ոչ։ And do you know anybody who was affected by the war, like kidnapped or killed? Մեկը գիտես Լատակյա, sorry, անի Լատակյա։ Yes. Ուրեմն մեկը գիտես Լատակյայի մեջ որ աստվերը բادرազմեն, օրինակ արևանքվեր է կամ սպանեցին կամ վիրավորվեր է։ Հիմա Լատակիա ատկան քեշ բادرազմ չեղավ, այսինքն վնաս հասցնելու քաղաքի մեջ, այո, ինգավ քաղաքի մեջ ռումբ, բայց շատ քեշ հալեբի բեշ չեղավ։ Անոր համար այսինքն մենք այո աստվեր էինք Սուրիայի բادرազմեն, բայց ոչ Լատակիայի մեջ։ And how do you think did the war affect your everyday life? Like, was there water, food? How did it change your everyday life?
Ուրեմն ինչպես բادرազմը ասեց ձեր ամենօրյա կյանքը օրինակ ճուրի մասին, ճուր, հոսանք, գերագուր Կեսաբի մեջ այո, գադենվով բادرազմի ճուրնալ, այսինքն շատ չեն գրնար որ դալ ժողովրդին տաղ գուդային գոր եւ գա մարդիկ որ ճուրը շատ չեն փավերգո իրենց երկու երեք օր ճուրեն գդրվեին գոր մինչեւ որ գարկը հասնի իրենց սա այսպեսով մինչեւ հիմա գա ադան բաներ չեն գդերել պիտի լուծվի ամեն հարցերը բայց ուդելիքի ոմեն ամեն ինչ օքեյ է Այո, մենք օրմ ուդելիք չենք կդրված, էլեկտրականությունը սկսան շատ կտրել այնադեն, բայց հիմա շատ լավ է, ճուրին աբարական գգտրել մինչև հիմա։ Ուրեմն ես գիտեմ որ լատակիա շատ գդրել են 3 ժամ գուդային 3 ժամ կգդրեն հոսանքը էլեկտրականությունը հիմա լուծվեցավ ասարցը Լատակիա թեր ավելի շատ կգդրեին, ամեն օրը գալ 2 ժամ գուդային միայն կամ 3 ժամ, բայց հիմա շատ լավ է, միայն 2 ժամ կգդրեն ամեն օրը։ Միան գրամարցն որ թաղամասեն է լատակիային Ավեին է, հայգան թուբրոցին թաղ։ And for both of you, what do you love most about Syria? What's the best part of living there? Ամենաշատ ինչ է գիսիրիք Սուրիո մեջ, ինչ է ամենալավ բանը Սուրիա ապրիլը, ամենալավ բանը ինչ է Սուրիա ապրիլը Որ օրմը մենք մեզի օդար չենք ըսկացած և այսինքն շատ լավ է հոն վիճակը մենք օրախ ենք այսինքն հոն Պամը չի գա որ մեզի գտոշ կողացն է գոր Նույնն մենք մեզի օդար չենք ըսկար, միշտ միասին ենք ամեն ինչ տեսակի եւ միշտ հայերենից էլ եւ չենք զանազանել որտեղ հայ եք, արաբ եք ոչ ամենից ցեկի բռնած ենք եւ միշտ միասին ենք Has that changed now because of the war? Are people more divided now? Հիմա փոխվեցավ ասվիճակը Սուրիո մեջ ժողովուրդ ավելի ինչպես ասենք բաժնվել են այսինքն հայերը մեկ գոմ, այլասները մեկ գոմ, չէ առաջավես է Չի առաջվավես է And for you, what is the worst part of living in Syria? Ուրեմն ցեզ համար ինչ ամենակեշ բանը Սուրիա ապրելու մեջ բادرազմը որը ասի շատ քեշ էր այսինքն մեզի համար չենք հուսալ տեբե Սուրիան ասվիճակի մեջ հասներ Որ մենք ազատ չենք ապրիր Սուրիա այսինքն մենք հիմա հոստ Հայաստան ուզազմուս պես կերտանք կուկանք կոր իրգունը ուշ ադեն մինչև ուշ ադեն գմնանք փողոց Սուրիա չենք կրնարատ բանը անել միշտ ուշաթիր բիդլանք մինակնիս մանավանդ աղջիկները չեն գրնար մինակնին հերուդեղի երթալ ուշ ժամանակ դունեն դուրս մնալ այսինքն ազատություն չի գա միշտ վախ կա ասանք բաներում մեջ բادرազմն առաջ կրնայինք թե բանպես բادرազմին վերջ երբեք սկսավ վախ միշտ վախով ենք այսինքն մինչև հիմա միշտ վախով And over the past 8 years, how have you seen things change? So you've seen the worst of the war, and now you've seen the kind of dying down of the war. So how, in the past 8 years, how have things changed? Ազվերջին 8 տարիները ինչ փոխվեցավ Սուրիո մեջ այսինքն like you've seen the worst of the war and now and like so how like explain to me like the 8 years of like how it's been Okay, ուրեմն հիմա չէ որ բادرազմը քիչ մեսեն քանտարեցավ աս 8 տարիները ինչպես տեսակ այսինքն շատ քեշ բաներ տեսակ շատ քեշ բաների անցել եք հիմա ինչպես է տեսնակ Սուրիան հիմա ասվագենս թե օրենքները գրեթե ամեն ինչ փոխվեցավ ինչպես որ ասենք առաջ ազատ էինք հիմա չեպեք ազատ չենք այսինքն միշտ վախով ենք կրնակցել Հիմա շատ բաներ կա փոխվեցավ բայց այսինքն Պիտի իմանանք որ But also like so it was now is it better than it was before like how is now compared to the rest of the war Like sure maybe you're still living in fear but is it better than it was 5 years ago 3 years ago Օրինակ 4 տարի 5 տարի չփոր քեսա բարձագեցամ այնանեն շատ քեշ հիմա ավելի լավ գսկակ ինձ ինքնիդ այսինքն ավելի աբաղով գսկակ հիմա Աբահով չենք ասել լման բայց
օքեյ ենք, այսինքն գմնանք որ հանգիստ ենք, բայց վերջնական ապահով ոչ, որ հիմա առաջ որ գայինք Հայաստան, 3 սարով ներեցին մեր վրան։ Այսինքն մենք միշտ վախով ենք, որ մեկ ադեն գրնա մեր վրան։ Այո, մինչև հիմա հանդարտ չէ վիճակը, բայց ավելի լավ է առաջ մնա։ She's about a 3 something. So right before they came to Armenia, and I've heard about it also, the 3 missiles hit Keghart. Wow. And do you know who's still throwing these missiles? Գիտես ով վրգեց ով ուտեց աս սարուխները։ And in Keghart, what are the tensions? What is the relationship like between Armenians and Turks? Because you're right on the border. Մաչե որ Keghart-ը սամարեն շատ մոդ է Թուրքիա։ Հետ աբադրազմեն առաջ խնդիրներ գային։ Հիմա ես իմ գծելովս ոչ, առաջ ոչ, բայց կամած սկսավ եւ ինչ այո գա։ Այսինքն մենք քիչ Թուրքիա վստահություն չունենք, որ մենք ադեն գնային թուրերը բանալ եւ Keghart մտնալ։ What would you say, like, how many of your friends stayed with you in Latakia and Keghart? Դեր ընկերներ ունիք, շատ ընկերներ ունիք, yani ինչքան ընկերներ ունիք, որ Սուրիա մնացել են օրինակ Լատակիա եւ Keghart։ Ունեցում ունենք, բայց կա մասը որ ճամփորդեցին։ Ես ունիմ ընկերներ, բայց իմ ամենամոդիկ ընկերներս ճամփորդեցին։ Ունիմ ընկերներ, որ վիրավորվեցան բادرազմի ադեն, բայց մինչև հիմա ունենք ընկերներ, որ գնան Լատակիա։ Why did your families decide not to leave? Ինչ համար ցեր ընտանիքները ուզեցին չցկել Սուրիան։ Հիմա մենք մտածեցինք, որ ցկելի, այսինքն ընտանիքս կուզեր որ շատ, բայց ես շատ թեմ էի ցկելու, որովհետև ես բզդիկութենես Սուրիա էի եւ հետ չէի ուզեր ցկել ընկերներս կամ մտնոլորդս, շատ դժվար պիտի լար եւ երթամ լման նոր կյանք սկսեմ հոն, բայց արդեն վիճակը լավացավ եւ հիմա գսկամ, այսինքն պետք չի գա որ մենք ցկենք Սուրիան, քանի որ բաժար մտ չի գա ցկելու բادرազմը վերջանալեն վերջ։ Ինձ համար ես գուզեմ այսինքն Սուրիա ցկել։ Գուզեմ ելնել դուրս ապրել, նոր կյանք, նոր ընկերներ։ Քանի որ հիմա Keghart ավելի ապահով չի այսինքն։ Իմալատեկիա կոբենին օքեյ է, բայց Keghart երբեք, այսինքն ես միշտ կուզեմ որ ելնել, բայց բաբայս կորձը լավ է եւ ինքն էլ գավված է կորձն, այսինքն կորձը լավ չլան է գրնային ճամփորդը, բայց կորձը լավ է սելով մնացել ենք ոս։ And do you think that, did I ask them already if the community has gotten weaker and if it can ever Yeah, get back to what it already was? asked that. Do you think that because so many of the youth has left, that Can you say this? do you think that because so many of the youth has left, the Armenian youth, that it's going to be hard to preserve being Armenian in Latakia and Keghart? Չէ որ շատ երիտասարդներ կան, որ փախեր են Սուրիայից, օրինակ իմ ընտանիքից մեկ ունին Լատակիային, փախեր է, դեպի Լիբանան, չէ Լիբանան բիգդանեն, գազեք որ ավելի դժվար վիճելա, որ հայությունը պաշտպանեն, այսինքն մշակույթը հայությունը պաշտպանեն։ Անշուշտ հիմա մանավանդ տղակը Լատակիայի համար ագումբը շատ պետք ունի երիտասարդության եւ մեր ամեն երիտասարդները տղակը արդեն ճամփորդեցին, ամեն մեկը դիղմի եղավ եւ մենք շատ պետք ունենք երիտասարդության ամեն ինչի մեջ, բայց արդեն թիվը շատ քիչ եղավ։ Նույնն Keghart մենք միշտ երիտասարդները պետք ունենք եւ ամեն աշպատաբար դեմ ասավ։ But both of you earlier said that the Armenian community is still so strong. When I asked you before if you thought it had gotten weaker, so what do you think? Why do you say that? Why is it still so strong? How is it still so strong? Չի գարաճ էսի գործեր Սուրիո հայությունը զորավոր էր, ինչու։ Like still, like today. Դե մինչև հիմա էսի զորավոր է, այսինքն քնալավ զորացավ։ Զենք կնալ ինչու։ Որովհետև կաճարարան կա միտի մեջ, այսինքն մենք միշտ կկաճարարենք թե որ հայությունը մնա Սուրիայի մեջ եւ ավելի լավ ալա։ Այսինքն ոչ որ մենք գավենք ավելի զորավոր կլա։ Հիմա մենք զորավոր մնաց, որովհետև
Ad անցիկը որ մնացին լատակյա եւ չի ճամփորդեցին կամ ով որ լա չի ցկեց իր ագումբը միշտ մենք նեղ բարականերուն կամ ինչ որը ըլլա մենք միշտ ագումբին կամ եկեղեցին կամ դպրոցին գողքին էինք այսինքն հեչ օրը չենք մտածած որ երթանք ուրիշ արաբական մտնոլորտի մեջ մնանք կամ ցկել մեր դպրոցը կամ ցկել մեր եկեղեցին միշտ մենք շատ զորավոր գցքենք մեր հայությունը եւ վստահ ասի մեր ուզելով է այսինքն ոչ թե մեկը մեզի ստիբերև And what do you both hope for the future of Syria? Աբակային համար ինչ կուզեք Սուրիա համար։ որ ավելի ազատ ըլլանք, ազատություն ըլլա, ավելի հարաճ դիմենք եւ այսինքն հանգստություն ըլլա, քանի որ մինչեւ հիմա այո բادرազմը վերջացավ, բայց այսինքն բոլորին է միտքը հանգիստ չէ որ կարելի ովևէ մեկ վարյանվա մեջ սկսի բادرազմը, անորոշ գուզենք որ բادرազմը վերջանա եւ ազատություն ունենանք։ Այսինքն ամենաառաջինը որ բادرազմը վերջ տրվի եւ ազատ լինենք մեր կյանքի մեջ եւ ուզածնի սանենք, այսինքն մեկը մեր վրան ճիշտ է, այսինքն վեկանան գնենք եւ վեկանան չնենք եւ ասա If you did leave Syria, where would you both go? Would you want to go to Armenia or would you want to go to Canada or another country? It's ormă Surian uzek ցկել։ Ում դազեք երթալունակ Հայաստան, Կանադա, Ֆրանսա։ Հիմա եթե ուսումին գողմեն մտածենք, ես ավելի գնահանդրեմ Եվրոպա դեղը երթամ, քանի հոն այսինքն վստահ եմ որ գրնամ դեղ հասնել, բայց եթե նայեմ մշակույթիս կամ մթնոլորտիս կուզեմ Հայաստան գալ, քանի ամենահայ են, հոն վստահ ես ըլլա Ամերիկա, ըլլա Կանադա, այսինքն լման ուրիշ մթնոլորտ պիտի ըլլա, վստահ միան հայ բիչի ըլլա, անոր եթե ուսումի համար գուզեմ դուրս, բայց մթնոլորտի համար գնահանդրեմ Հայաստան։ Այո, հիմա մենք հիմա մեր ուզածին պես չի գնանք, այսինքն մեր ծնող կարած որոշ է, եւ մենք այնց համար հայմատ դրանք, այսինքն ինպես որ սա որ Եվրոպա ուսումը ավելի լավ է։ Այսինքն բայց մշակույթին համար մեր Հայաստան ոստեղ ամենահայ ենք, ամիսը գիտենք ոստեղ ավելի լավ, այսինքն երկու տեղ։ For both of you, what does it mean to be Armenian? Ձերերուքին ինչ է իմաստը հայելալը։ Ինչ իմաստ ունի հայելալը։ Հայ ժողովուրդը հիմա ամեն մարդ լաթակյա ըլլա, երբ որ ասենք իրենց որ մենք հայ ենք, շատ գուրախանան, շատ կհարգեն մեզի, քանի գիտեմ որ հայ ժողովուրդը միշտ շնորհքով է, միշտ այսինքն լավ ժողովուրդ եղած է, օրը այսինքն հայ ժողովուրդը բանի մկեշություն կամ վնաս չի հաստատած ովևէ երկրի կամ բամը, ամենը կհարգեն հայերուն։ Անորոշ մենք ասφանին շատ ուրախ կլանք, երբ որ մարդիկ ուրախանան, որ մենք հայ ենք։ Մենք մեզի հբարտ կսկանք, որ մարդիկ մեզի կսիրեն որ։ Եվ քեշություն չունին մեզի անհանտե։ Is this your first time in Armenia? Ասիգա ձեր առաջին անգամն է Հայաստան։ Այո։ And how have you liked it? Ինչպես սիրեցիք Հայաստանը, ինչպես է։ Շատ ավոր է, այսինքն մենք մեր երազներ կանք Հայաստանը դեսնել եւ բան Արմենիա մեզի որ օգնեց կանք եւ դեսնենք եւ մրցումներում մասնակցենք, Երևան կացինք, այսինքն Երևանենք Արցախը, այսինքն շատ մեծ ուրախություն որ մեզի Արցախ ելանք, բացումը հոն եղավ եւ Երևանը հիմա եկանք, այսինքն շատ ուրախ ենք եւ հբարդ ենք մեր հայ լալով դեր մեզ ցկեց կանք Հայաստանը դեսնել Հայաստանը։ Մեզի համար շատ ուրախություն էր, երբ որ տեսնենք այդտեղեր, որ մենք նկարներով կտեսնենք, երբ որ միշտ կիչեցնեն, սեվենք թե լա Սարթարավատ, լա Մամիկ Բաբիգը, լա Արարատ Մասիսը մենք միշտ նկարներով կտեսնենք, բայց երբ որ իրական մեր աչքով տեսնենք, շատ մեծ ուրախություն է մեզի համար, որ մենք իրական եկանք եւ տեսանք այդտեղեր, որ մենք միշտ նկարներով կտեսնեինք։ How do you feel to be here with your team from Syria? Ինչպես գսկար հիմա ուրեմն ցերկումպիներն եք, ինչպես գսկար։
Շատ մեր խումբը շատ սիրով ենք իրար հետ, ամենից իրար հետ շատ լավ ենք, միշտ միասին ենք, կերտանք ուկանք, շատ ուրախ ենք, որ մենք միասին եկել ենք Հայաստան, մասնակցելու համահայկական խաղերու եւ մաս կազմել, մեզի համար շատ հբարդություն է, որ Սուրիան ունենա դեղ Փանարմինյանի մեջ եւ մեզի համար նորեն ուրախություն է, որ բոլորնից միասին եկանք եւ Հայաստան այցելեցինք։ Այո, այսինքն հբարդ ենք, որ հայ ենք եւ ցկեցին մեզի որ եկանք Հայաստան տեսանք եւ նոր բաները տեսանք, այսինքն պես բդույթները մեզի որ շատ ավելի հարաշ դիմեցին, այսինքն տեսնելով աս ամեն բան ուրախ ենք։ And now that you've seen Armenia, what do you hope for the country? Or how do you hope the country progresses? Ուրեմն հիմա որ Հայաստանը դեսակ ինչպես է կյանքվոս, ինչ ուսակ աբակային Հայաստանյան։ Որ ուսումը ավելի հարաճ է եւ հիմա մենք ինչ որ գլսենք մեր երդասարտներեն ըլլա աղջիկ ըլլա դղա որ Հայաստան շատ կորձի այսինքն շատ կորձ չի գա ով որ գուկա այո ով որ գուկա Սուրիային շատ դժվարավ կորձ կգտնեք որ ավելի այսինքն գարելիություն ըլլա աշխատելու որովհետեւ այսինքն ամեն մարդը գփապակի քալ եւ աշխատիլ անոր համար որ երդասարտները այսինքն պետք ունին ասպանին ըլլա ուսումը եւ ըլլա աշխատանքը ադոր համար այսինքն որ ուսումը ավելի առաջին է եւ աշխատելու ավելի բանլա And do you want to come back to Armenia? Աբակային գուզեք նորեն կար Հայաստան։ Անշուշտ, եւ գուզեմ կահոս ապրիլ։ Սա ես շատ կուզեմ իդ քալ եւ իդ այցելել ուսամ քալդարի իդ կամ եւ իդ կայցելեմ մեզ համար այսինքն շատ մեծ ուրախություն էր որ քալ հայրենիք It's beautiful. Thank you both. Is there anything that I didn't ask you that you'd like to add? Շատ շնորհակալ ենք Փամմգա որ գուզեք որ օրինակ հարցումը չարցուցիկ բայց Փամմգա որ գուզեք որ ավելացնել ավերով Փամմը Okay, thank you both so much. Շատ շնորհակալ ենք Ձեզի շատ լավ բալասանեք դուք Merci.